Նիկոլ Փաշինյանը մեր երկրի ճակատին փակցրել է քաղկալանավորներ ունենալու ամոթալի խարանը։ Սա խայտառակություն է, երբ որ մարդիկ կարծիք ունենալու համար հայտնվում են բանտերում։ Ես էլ եմ կարծիք ունենալու համար բանտում երկու անգամ հայտնվել քաղկալանավորի կարգավիճակով։ Նիկոլ Փաշինյանի ասած, ոնց է ասում, բռնատիրական կոռումպացված ժամանակներում 2004-8 թվերին, որ կարծիք ասելու համար ազատազրկվել է։ Բայց իմ կալանքը կոմֆորտ պայմաններում ընթացել։ Ինչի համար կոմֆորտ։ Չէ, պայմանները նույնն են բանտի, կարող ավելի վատ, որովհետև ամեն դեպքում 20 տարի անցել է։ Որովհետև այն ժամանակ ակտիվ փողոց կար, այն ժամանակ կար միջազգային հանրության շատ ուժեղ ճնշում իշխանությունների վրա։ Ու բազմաթիվ բաներ կային այն ժամանակ, որ հիմա չկան, բազմաթիվ։ Եվ քաղկալանավորները գործոն էին։ Օրինակ ես իմ 15 օրվա հացադուլով շատ մեծ հաջողություններ եմ գրանցել 2008 թվի մարտի 1-ի դեպքերի ժամանակ։ Ես հիշում եմ, իմ մոտ այնքան դեսպան ու դիվանագետ էր այցի գալի, որ ես քաղկալանավոր էի։ Ինձ թվում էր, ես ուղղակի աշխատանքի տեղս փոխել եմ։